Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համառոտ։ Կորոնավիրուսը օգտագործվում է որպես պատրաստի զենք, դրա վակցինան կա։ Արթուր Վանեցյանը դեռ չի արձագանքի Միքայել Մինասյանին։ Մամբել Գրիգորյանի պաշտպանական թիմը դիմում է կառավարությանը։ Մնացականյանը կրկին խուսափեց պատասխանել, արդյոք կա սեղանին դրված փաստաթուղթ։ Կորոնավիրուսից ֆինանսապես տուժել են նաև երկիչները։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Որտեղից հայտնվեց կորոնավիրուսը, այն ինչ աշխարհաքաղաքական հետ կթողնի, ինչ նպատակ են հետապնդում Հայաստանում ստեղծված ամերիկյան լաբորատորիաները, այս և այլ հարցերի շուրջ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել են կոռուպցիայի դեմ պայքարի հասարակական ասոցիացիայի ՀԿ-ի ղեկավար Ալեքսանդր Ամարյանի հետ։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք վաղվա Իրավունք թերթի տպագիր համարում։ Կորոնավիրուսը արդեն գնում է որպես պատրաստի զենք, որ մեն դրա վակցինան արդեն կա, բայց վակցինան պահվում է։ Իսկ վակցինայով կորոնավիրուսով զբաղված են եղել և Ամերիկայի լաբորատորիաները, որը Fort Detrick տարածքում էր դակերը բանարվում, կոչում էր Fort Detrick, Կանադայում, որտեղից ահագին քանակությամբ անհայտացավ և գրել էին, որ գողացել են։ Այդ երկու պետություններում փորձարկումները գնում են։ Եվ այս օրադրությամբ մի բան հասկանալի չի, կամ փորձարկումների մեխանիզմն է, որ արդյոք ինչի չեն օգտագործում իրենք իրենց վիրուսները։ Դա իմ կարծիքն է, որ վիրուսը արդեն կա, վակցինան կա, բայց մի բան է կա, վակցինայի հետ կարող և ուրիշ վակցինաները օգտագործել, ասենք, որ մարդկանց ստոյց աղջկերքին չբերի չբերությունը, մարդկանք մահանան, տեստերի մեջ, ինչպես անգլիական բանի մեջ հրապարակվե, որ անգլիայում կորոնավիրուսի տեստերի մեջ արդեն վիրուսը կար, տոյց այս բաները պետք է մեզ հասկանալ ինչի համարը և ում համարը, ում ա ձեռնատու։ Ձեռնատու է գերիշխող պետությունների, մենակ նրա համար, որ ստեղ կարողանում են իրան կորոնավիրուսի խնդիրները լուծելով ստեղծեն ավելի հզոր բիոլոգիկի զենք, կենսաբանական զենք, որը արդեն կազդի տարբեր մարդկանց վրա։ Սուրբ Աթոռում Հայաստանի Հանրապետության նախկին դեսպան Միքայել Մինասյանը փակագծեր էր բացել և նշել, թե որտեղ և ինչ հանգամանքներում է հանդիպել ազգային անվտանգության ծառայության նախկին պետ Արթուր Վանեցյանի հետ։ Ներկայացնելով Ռոմում կայացած հանդիպման բովանդակությունը, Մինասյանը ասել էր, որ Վանեցյանը իրեն է փոխանցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի մեսիջը, մասնավորապես նշելով. «Մենք առաջարկ ունենք, դու ուզում ես սիմվոլիկ գումար, կքննարկենք, որ հիմնադրամին և դրանից հետո դու Հայաստան երբեք չես գա»։ Թե արդյոք ԱԱԾ-ի նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը ընդունում է, որ եղել է այսպիսի առաջարկ, որը չի ընդունել Մինասյանը, և ըստ այդմ որքան էր կազմելու այդ սիմվոլիկ գումարը, արդյոք այս առաջարկի հակաօրինականության մասին զգուշացրել էր Հայաստանի Հանրապետության վարչապետին, ի պաշտոն է կարող էլ մերժել նման մեսիջը փոխանցելու ձևաչափը, և ինչու այնուհանդերձ համաձայնեց։ Իրավունքը փորձեց պարզել հենց նրանից, սակայն մեր հարցմանը ի պատասխան ԱԱԾ-ի նախկին տնօրենի մամուլի խոսնակ Քրիստինե Մելքոնյանը փոխանցեց, որ այս պահին Վանեցյանը նպատակա հարմար չի գտնում արդարնալ Մինասյանի հնչեցրած հայտարարություններին, իսկ Միքայել Մինասյանի վերաբերյալ իր վերաբերմունքը պարոն Վանեցյանը հայտնել է դեռ նախորդ տարվա սեպտեմբերին իր հրաժարականից անմիջապես հետո։ Մանրամասները կարդացեք Իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ ԵԿՄ նախկին նախագահ գեներալ Մանվել Գրիգորյանի փաստաբան Լևոն Բաղդասարյանը հայտարարություն է տարածել, որով դիմում է կառավարությանը։ «Գիտեմ, որ ինչ էլ ասեմ, թիրախավորվելու են ոմանց կողմից, որովհետև գեներալ Մանվել Գրիգորյանն ընկալվում է որպես զինվորի սնունդ գողացողի, որովհետև այդպես ցանկացան, թե այդպես ներկայացրեցին, արդեն կարևոր չէ»։ Մանվել Գրիգորյանին կարող են մեղադրել կոպտության, դաժանության, տարբեր տեսակի և ձևի վատ բաների մեջ, այնպես ինչպես կարող են մեղադրել պատերազմ տեսած, գերի ընկած, տարածքներ գրաված, ազատագրած, հետո դրանք պահած ուսերներին հանձնած բազմաթիվ զորավարների։ Արցախյան հերոսամարտի օրերին Գրիգորյանն անգամ զոհված հարազատ եղբոր հուղարկավորությանը չմասնակցեց։
Չգիտեմ, պատմությունը 100 տարի հետո կանիցի այսօրվա սերունդին, թե ոչ, բայց մի բան կա, որ ոչ այսօրվա սերունդը, ոչ էլ վաղվա, չի կարող չարձանագրել։ Գեներալ Մանվելը ոչ միայն պաշտպանել է հայ ազգի անվտանգությունը, հերթական անգամ ցեղասպանվելուց, այլ նաև ազատագրել է մայր Հայաստանի տարածքի մի փոքր մասը, և ամենակարևորը, այն կարողացել է նաև պահել, հետո էլ հանձնել այսօրվա պահապաններին։ Գաղտնիք չէ, որ հիվանդությունները, որոնք Մանվել Գրիգորյանը ձեռք էր բերել պատերազմի տարիներին, ավելի խորացան այս վերջին մեկ տարում և հասան ծանր աստիճանի, որ այլևս հնարավոր չէ բուժել Հայաստանում, ըստ բուժող բժշկի, այն հնարավոր է բուժել միայն արտերկրում։ Պարզ է, որ դրսի բուժման բացակայության պայմաններում մեկ օրից մեկ ամսից, թե աստված գիտի երբ, Մանվել Գրիգորյանը մահանալու է։ Ու եթե այսօրվա իշխանությունը աստծո իշխանությունը ևս վերցրել է իրեն, և ինքն է որոշում հիվանդը գնա դուրս բուժվելու, քանի որ այստեղ այլևս հնարավոր չէ բուժվել, թե մնա, ապա դրա գնահատականը տրվելու է նաև իվերուստ։ Այսօր Գրիգորյանի առողջության վերականգնման համար պաշտպանական կողմը դիմում է Հայաստանի Հանրապետության կառավարությանը, ստանալու թույլտվություն արտերկրում հնարավորինս առողջությունը վերականգնելու համար։ Այսօր ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Զորաբ Նացականյանը հայտարարել է, որ Արցախյան խնդրի փուլային տարբերակը հնարավոր է, բայց այն պետք է նախատեսի համաչափ փոխզիջումներ։ Նա նաև պատասխանելով այն հարցին, թե արդյոք կա կամ թե չկա բանակցային սեղանին դրված փաստաթուղթ, խուսափողական պատասխան է տվել, թե հարցը թափտալու խնդիր չկա։ Ըստ Մնացականյանի, շուտով սկսվելու է ինտենսիվ աշխատանքի փուլ, որտեղ քննարկվելու են բազմաթիվ հարցեր, այդ թվում հասարակությունների խաղաղության նպաստող միջավայրի ձևավորում։ Հիշեցնենք, որ ապրիլի 21-ին Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը նշել է, որ ներկայումս ակտիվ քննարկվում են մեկ տարի առաջ ներկայացված ծրագրերը, որոնք ենթադրում են կարգավորման փուլային մոտեցումը, նախատեսելով առաջին փուլում ամենահրատապ խնդիրների լուծումը, Լեռնային Ղարաբաղի շուրջ մի շարք շրջանների ազատումը և տրանսպորտային տնտեսական այլ կոմունիկացիաների ապաշրջափակումը։ Մեզ ստուգող տեղեկություններով ռուսական համապատասխան կառույցները արդեն իսկ սկսել են մշակել Հայաստանի և Ադրբեջանի միջև կոմունիկացիաների վերականգնման ինժեներական նախագծերը, դրանք քննարկելով այդ երկրների կառավարությունների հետ։ Մասնավորապես քննարկվում են երկաթգծերի, ավտոճանապարհների և գազատարների վերականգնման հնարավորությունները։ Այս կապակցությամբ իրավունք թերթը դիմել է նաև Հարավկովկասյան երկաթուղուն և Գազպրոմ Արմենիա ընկերությանը իրենցից մեկնաբանություն ստանալու համար։ Երկրում հայտարարված արտակարգդրությունը ֆինանսական խնդիրների առաջ է կանգնեցրել նաև շոու բիզնեսի ոլորտի ներկայացուցիչներին։ Իրավունքի է զրույցում երգչուհին Լիլիթ Կարապետյանն ու Ջուսը շեշտել են, որ արտակարգդրությունը կավարտվի, սակայն մարդիկ դեռ երկար կքաղեն դրա հետևանքները, լինելով միայնակ մայր երկու աշխատանքի վայրերում են գրանցված աշխատող, բայց չեմ ընդգրկվել կորոնավիրուսի չեզոքացման դեմ ուղված միջոցառումներից և ոչ մեկին։ Մի քանի անգամ դիմել եմ, սակայն ապարդյուն հիմա որոշել եմ, էլ չեմ դիմելու, ասել է Լիլիթ Կարապետյանը։ Զրույցն ամբողջությամբ կարծացեք վաղվա իրավունք թերթի տպագիր համարում։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար, հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։